Ողջույն հարգելիներս, ուզում եմ դիմել մեր Վարդան Ղուկասյանի անհամբեր կամ շատ անհանգիստ աջակիցներին, որոնք շտապում են ու շութափույթ ուզում են Վարդան Ղուկասյանին տեսնեն եթերում այսօր վաղը։ Հարգելիներս, ուզում եմ հենց ձեզ դիմեմ։ Ուզում եմ հասկանամ դուք ոնց եք երեխա ունեցել կամ ոնց եք երեխա ունենալու։ Այսինքն ձեր կնոջը կամ ինքները ձեզ պիտացեք, հե երեխան չծնվավ, բա երբ վաղը նա ծնվելու, թե վաղը չեմիսօրը։ Կա process ժողով ջան, որը քաշում է ինչ որ մի ժամանակ։ Մեր այս process-ը 3-4 օրն է եղել, հələ 48 ժամ էլ չի անցել, բայց տեսնում եմ, հա, ասենց կրքերը բորբոքվում են, հա, ասենց հարցեր են գալիս, ինչու սենց, հարգելիներս հասկանում ենք, դատը անցավ լավ արդյունքներով, բայց սպասում ենք դատավորի վճռին, դատավորը վճիռ պետք է տա, դատավորը պետք է ինչ-որ բան արձանագրի, դա ինձ տեղում չի արվում, դա դատից հետո է լինում, կլինի դա մի օր, 2 օր, 3 օր, 4 օր, բայց սպասում ենք, կլինի մի ամիս սպասում ենք, հարգելիներս։ Այդ վճռին, հիմա այստեղ ուզում եմ մի հատ գաղտնիք, ոչ թե գաղտնիք բացեմ, այլ իմ կարծիքն ասեմ, թե ինչու ասենց ինչ-որ մի բան կա, որը ասենց մի քիչ հանգիստ չի տալիս, էլի։ Այդ կարծիքն է, մի մտքերն եմ ասում։ Ես հիմա սենց եմ մտածում, я так думаю։ Ես մտածում եմ, որ դատական բանը, որ լավ արդյունք է ստացել, ինչ որ մի բան կա, որ Վարդան Ղուկասյանին կարող է բաց թողնեն, որ այդքան ինքը վտանգավոր չի, կարող է բաց թողնեն, այդտեղ կարող է կամ գրավով բաց թողեն, կամ պրոստը բաց թողեն։ Դրա համար էլի process է, ժամանակ է պետք, որ այս դատավորը ինչ որ թղթեր են լրացնում, ինչ են անում, ոնց են անում, այդ վճռումը վերցնում, թե չի պիտի մտածի դատավորը, որ այդ բանը տա։ Հիմա դրա համար դրան ենք սպասում։ Ես լեմ դրան սպասում, որ ավել պակաս բան ոչ խոսանք, ոչ ինչ չանենք, ոչ չանենք, այդպես դրամասներ ենք չխոսացին, որ բաց են թողել, այդպես բան չի եղել։ Մենք սպասում ենք, որ այդ որոշումը լինի, ասենք հիմա կարող է դատավորը որոշում է կայացնում, ըստ դրա էլ արդեն Վարդան Ղուկասյանին բաց են թողում։ Դա ես իմ կարծիքներն եմ ասում, մտքերն եմ ասում, ասենց հիմա օդում խոսում եմ։ Դրա համար հիմա սպասում ենք դատավորի վճռին, ինչ վճիռ կանի։ Կարող է դատավորն ասում է, չէ, թող նստի, սպասի մյուս արդեն լսմանը, որը պետք է լինի։ Մենք գիտենք, որ մինչև ապրիլի 25-ը ոչ մի բան նախատեսված չի, սա էլ խելն ասում ապրիլի 25, որովհետև օֆիցիալնի կա։ Ես դա արդեն 3 գիտեի, 3-4 օրը գիտեի, որ ապրիլի 25-ին ինչ-որ մի բան պետքա լինի։ Հիմա կարող է Վարդան Ղուկասյանին ասում են դու վտանգավոր չես գնա տուն, ապրիլի 25-ին կգաս այդ բանին կնստես, կամ ապրիլի 25-ին էլի հերակաձևով կմասնակցես։ Բայց հարցը այն է, որ հիմա այդ process-ն է, որ դատավորը իր վճիռը ինչ կընդունի, ինչ կասի, ես պրոստը բացատրեմ, որ պանիկաներ չընկնի ձեր մեջ, որովհետև եթե ինչ որ ինֆորմացիա չկա, արդեն խառը խշտիկ մարդիկ սկսում են բաներ ասել։ Դրա համար ես եմ հիմա հանգիստ, սպասում եմ դրական նորություններին դատավորի կողմից, սպասում եմ, որ դատավորը ինչ որ դրական բան կասի, այդ հիման վրա Վարդան Ղուկասյանին ազատ կարձակեն, Վարդան Ղուկասյանը կգնա տուն, կամ չեմ անում, այնտեղ ուր է գնում, կամ էլ ինչ-որ ոչ ազատ արձակվում, դրանից հետո արդեն ապրիլի 25-ին հաջորդ ինչ-որ լսումը կլինի, ինչ-որ կարող արդեն ուրիշ թեմա, որտեղ ես ասացի, Վարդան Ղուկասյանի վրա մի երկու հատ բան կա, հիմա կարող մեկից պրծել են, այն երկրորդին են անցնում, հասկանում եք ինչ մոմենտներ կա։ Դրա համար ձեր ցավը տանեմ, հանգիստ սպասում ենք Վարդան Ղուկասյանի դատավորի վճռին, երեգել բանն էլ ասեց, փաստաբանն էլ ասեց, որ սպասում ենք ու այդ շատ ժամանակ չի անցել, 48 ժամ էլ չի անցել, հարգելիներս, մի քիչ սպասենք, համբերությամբ տրվենք, համբերություն, հանգստություն։ Դուք կուսակցությանն էլ տրիվոժիկ մի արեք, ինչ եղավ, հասկացեք այդ մարդիկ էլ նույն ձևի սպասում են, հանգիստ սպասենք դատավորի վճռին։ Մենք ոչ մեկս ոչ մի բան չենք պետք անենք, դատավորը պետք է իր վճիռը կայացնի։ Սպասում ենք դատավորի վճռին։ Թող մի 5 օր անցնի, 6 օր անցնի, ինչ-որ մի բան չլինի, նոր արդեն ասենք, բայց խի դատավորի վճիռը չեղավ, նստենք մտածենք, ինչա ոնց է բան արդեն։ Բայց հիմա սպասում ենք, որ այսօրվա պետք է ինչ-որ մի վճիռ լինի։ Կամ եթե չի լինելու, ուրեմն գտավ դատավորը, որ չի լինելու վճիռ, վсё, ապրիլի 25-ին արդեն վերջնական կասեմ, ինչ ալնում, ինչ չի լինում։ Դուք ինձ պետք է չասեք, ես ոնց անեմ, այնց անեմ։ Հասկացաք, ստեղ ինչ մոմենտ կա։ Ես պրոստը չեմ ուզում, որ ասենք միջև ապրիլի 25-ը ամեն օր թազա մի հատ թեմա բացացվի, էս եղավ, այն եղավ, տոն եղավ, էս եղավ, այ մարդ այդ դատավորը պետք է իր վճիռն ասի,
վինովեն, նևինովեն դատավորի վճռին ենք սպասում։ Ստեղ ոչ մեկ ոչ մի բան չի թաքցնում, ես չանում, ինչ ան։ Սպասում ենք դատավորի վճռին, հարգելիներս։ Ես པարզ եմ բացատրում, շատ այդ པարզ բան չկա, չէ՞ որ բացատրեմ։ Ուրիշ բան չկա, այնտեղ մանրուքներ թեմա կա ապրիլի 25 բան, հիմա ինքը որտեղ չի, դատավորի վճռին ենք սպասում։ Ես ասես մանրամասն ասեմ, որ հասկանաք, դատավորի վճիռ։ Բախեր ասում ազատության մեջ է, հեսա ես չեմ ասել ազատության մեջ, ես ասեմ լավ նորություններ կա, դատը մենք ոնց որ ասած հաղթել ենք։ Իրոք հաղթել ենք, դա կա ինչ կա չկա։ Բայց չհաղթել չեմ ասում, դատավորը վճիռ տվեց։ Այդ process-ը մենք շահել ենք, հաղթել ենք։ Հասկանում եք, ժողովուրդ ջան։ Մնացել է դատավորն իր վճիռը տա, ձեզ ղուր բան լնեմ, ձեզ էսի ինչ ասեմ, սպասում ենք։ Կարակ մի մոմենտ մոռանաք այս Վարդան Ղուկասյանի թեման, մոռացեք, մեկ էլ հոп դրուկ արդեն լավ նորությանը կսպասեք կամ ինչ որ վատ նորությանը կսպասեք, բայց այդ նորությունը պետք է դուրս գա, երեխեն պետք է ծնվի, որ հասկանանք։ Այդ process-ին հա հետևում ենք երեխու ծննդական բանը ոնց է անցնում, ուզի են անում, են անում, ամիշ նորմալ է։ Այս լրիվ արդեն этаպի մեջ ակուրատնի լրիվ վարված է, արդեն անցած է։ Մնում է դատավորն իր վճիրն ասի։ Հորիս ինչ, բայց պարզ ես բացատրեցի։ Հույսով եմ շատ պարզ բացատրեցի։ Սպասում ենք դատավորի վճռին։